Սիրելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետության խորհրդարանում առաջարկվում է երիտասարդների համար տոն նշելու օր սահմանել։ Մինչդեռ տոն նշելու օրով չպետք է երիտասարդությունը ոգևորվի կամ պաշտպանված լինի կամ ունենա երջանիկ երիտասարդություն։ Հայաստանի Հանրապետությունում երիտասարդությունը չունի երջանիկ ապրելու հնարավորություն, եւ դրա պատճառներն են իհարկե Հայաստանի Հանրապետությունում գործող ապօրինի իշխանությունը, իդեմս իր գլխավորի Սերժ Սարգսյանի։ Այսպես մի քանի օր առաջ այս մարդը հետեւյալը հայտարարեց, որ ինքը նա նշում է, որ որտեղից մենք ունենք փող։ Մենք փող ունենք միայն բյուջեում, որի համալրումն է միայն ու միայն հարկերով, եւ այդ բյուջեի մի ահռելի մասը մենք հատկացնում ենք մեր անվտանգությանը, հիմնականում պաշտպանությանը։ Ասենք թե ինչ է ադուրս գալիս, պաշտպանության հնարավորությունները սահմանափակենք, կրճատենք միջոցները։ Մինչդեռ մեր պետական բյուջեն չի համալրվում այն հարկատեսակներով, որոնք ուղակի պետք է գնան պետական բյուջե, գնում են Սերժ Սարգսյանի եւ նա ընտանիքի անդամների գրպանը։ Դրանք է պետական բյուջեն վաղն է հարցը, մեղքը դուք եք մեղք, հետերեքն էլ են մեղք, հասարակությունն է, շարունակի մենակ կարճ, ամփոփի։ Ինչի եք ընդհատում։ Դուք հասկացա, այնտեղ անջատեցիք խոսափողը։ Հիմա այս ընդհանրը տոների հիշատակների մասին է։ Ընդհանրը տոների հիշատակների օր է, որոյի հիմնավորումն է երիտասարդների համար երջանիկ պահեր ապարգևել։ Ես էլ ասում եմ, որ այդ երջանիկ պահերը պետք է ապարգևի ոչ թե տոների հիշատակի օր ընդունելով, այլ գործ անելով, իսկ գործ անելը հետևյալն է, պետք է արգելել, որ այդ արագաչափերի գումարները գնան անմիջապես Սերժ Սարգսյանի ընտանիքի անդամների գրպանը։ Այդ արագաչափերը պետական բյուջեից եւ այլ եկամուտներից այնպիսի սարքեր, որը տեղադրված լինեին մեր սահմաններին եւ մեր երիտասարդները այնտեղ չզոհվեին եւ ունենային ոչ միայն երջանիկ երիտասարդություն, այլ նաեւ պաշտպանված կյանք, որը մինչեւ հիմա տեղի չի ունեցել։ Այս արագաչափերը, որով մեզ տուգանում են եւ տուգանքները ոչ իրավաչափ են, ոչ արդար, այս արագաչափերի տուգանքները գնում են ուղղակի այդ անձի գրպանը։ Ես ասում եմ, ձեր գրպանն է գնում, դադարեցրեք, ամոթ երեխեքներն են արդեն ծաղրի առարկա դարձնում ձեզ։ Անհարմար է, ամփոփեք ձեր միտքը։ Ես խնդրում եմ մի ընդհատեք, մեկ է խոսելու եմ, դուք իրավունք չունեք ինձ ընդհատելու, ես խոսելու եմ իմ խոսքը։ Ես իմ լիազորությունների շրջանակում կարող եմ անջատել, բավարար է, բավարար է։ Ես հասկանում եմ, որ դուք գումարներ եք ստանում Սերժ Սարգսյանից, դուք ձեր պարտականությունը կատարում եք, բայց բավարար է եւ ամոթ է։ Հիմա հաջորդ հարցին։ Բղավեք, բղավեք, լավ եք անում, բղավեք։ Բղավեք, բղավեք։ Հաջորդը անդրադառնում է մեր երիտասարդությանը նորից։ Երեք այդ երիտասարդները, որոնք եկել էին իրապես տոնելու իրենց ազատությունը, դեմ քվյարկեցին այս Սերժ Սարգսյանի ապօրինի նախաձեռնությանը։ Ասացին ոչ, նույնիսկ այն անձին, ով ում որ ստիպողաբար բերման էին ենթարկել։ Այդ նույն մարդիկ, որոնցից մեկը ինձ ասաց, որ ես շատ թույլ մարդ եմ, բայց հավատացեք, ես էլ եմ ոչ քվյարկել։ Այդ նույն թույլ մարդիկ, ով ում որ բերման էին ենթարկել, այդ պահին իրենց ոչ արտահայտեցին։ Եվ ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր հասարակությանը, ովքեր եկան եւ իրենց պարտքը կատարեցին եւ այս ռեժիմին, Սերժ Սարգսյանին դեմ արտահայտվեցին։ Հիմա մենք ունենք նաեւ հաջորդականությունը քայլերի։ Մենք որպեսզի ունենանք երջանիկ ապագա մեր երկրում, մենք պայքարը պետք է շարունակենք։ Ես երեք, որպես ինձ արդեն երևի թե երիտասարդ չեմ, միջին սերունդի ներկայացուցիչ եմ, բայց ինձ զգացի երիտասարդ եւ տոնեցի իմ ազատությունը։
Այրեցի Սերժ Սարգսյանի, Գագիկ Հարությունյանի եւ Տիգրան Մուկուչյանի խրտվիլակները, որոնք խրտվիլակները պետք է այդպես զբաղվեն, անհարմար է, վերջացեք, անջատեք, այլ չի կարելի։ Վերջին գործի Տիգին Փոստան ջան, ճիշտ բառը ընտրեցիք, ձեր ելույթը դրան է նման, կարող եք